Խաղաղություն ձեզ սիրելի քույրեր եղբայրներ, ստանց փառավորին Կաստաձո անունը։ Նա մեր հրաշալի տերն է, մեր աստվածն է, մեր կյանքն է, մեր ապավենն է, մեր ուրախությունն է, մեր հարստությունն է։ Սիրելիներ, ես այսօր խոսելու եմ Պանդուխտի առաջընթացի համար։ Նախ հասկանանք, ինչ է նշանակում Պանդուխտ։ Պանդուխտ բառը ինքնին կոչվում է ժամանակավոր կյանք։ Թեպետ մարդիկ չհասկանալով երկրավոր կյանքը համարում են կյանք, բայց դա արագ անցնելու և գնալու է։ Որևիցե մեկն էլ երկրի վրա իրեն անձին երաշխավոր չէ, թե ինչքան պետք է ապրի, այդ կյանքը տալիս է Աստված, և այդ կյանքը նայած թե մենք ինչպես ենք դրսևորում մեր կյանքը երկրի վրա ապրելը, մեզանից է կախված մեր կյանքի ապրելը, ինչքանով կարող ենք ապրել։ Եթե մեր հայաց կողում ենք Աստծուն, ավաշխարում ենք, ընդունում ենք ավետարանի ճշմարտությունը, Աստծո լուրը, բարի լուրը, որ Քրիստոսը բերել է աշխարհ, մեր կյանքը ընդանում է Աստծո կամքի համաձայն։ Բայց եթե մենք առանց Աստծո ենք մեծանում, մեր կյանքը երաշխավորություն չունի։ Երկրի վրա ապրելը մեզի համար դառնում է, սիրելիներ, անիմաստ, որ մարդիկ չեն հասկանում, որ իրոք անիմաստ է։ Գոյություն ունի երկու կյանք, և այն մեկ կյանքը, որը կոչվում է երկրավոր կյանք, չագերտավոր կյանք, և այդ կյանքը, սիրելիներ, հավատացյալը հասկանում է, որ դա կյանք չի կոչվում։ Մարդ, որը Աստծո հետ կապ չունի, անտեղյակ է ավետարանի ճշմարտությանը, դա համարում է կյանք, և ամբողջ կյանքի ընթացքում պայքարում է ունենալ, դիզել, վայելել, ուրախանալ, հպարտանալ, և իմանանք քաջ բոլորս է, որ որևիցե բան մենք աշխարհ չենք բերել, և աշխարհից էլ հայտնի է, որ ոչ մի բան չենք տանելու, ոչ մի բան։ Սիրելիներ, բայց գոյություն ունի հավիտենական կյանք, այդ կյանքի համար պայքարելը շատ ճշմարիտ է, հրեալ է։ Այդ հավիտենական կյանքի համար պայքարելը ուրախություն է, սիրելիներ։ Ես այսօր խոսելու եմ դրա վերաբերյալ, որպեսզի մեր միտքն ու էությունը լեսնենք, եթե մենք ծանոթություն չունենք, ծանոթացած չենք, կամ լցել ենք կողքից, կամ ավետարան կարտացել ենք, ճշմարտությունը մեզի փաստված չէ, ես կարող եմ մեկ միջանգյալ համար ասել, որը գրված է Եսայի մարգարեության 59-րդ խոսքում, ձեր և ձեր Աստծո միջև բաժանում ցկողը ձեր մեղքերը եղան, ձեր մեղքերը Աստծո երեսը ծածկեց, որպեսզի չլսե։ Պատգամը Աստծո կողմից Եսայի մարգարեին տրված, որպեսզի յուրականչուրս, երբ որ խոսել է մարգարեն, ժողովրդին հայտնել է և հասել է մեզի, մենք էլ մեր ժամանակներում լսում ենք այդ խոսքը, որպեսզի այդ խոսքից անտարբեր չհասնենք։ Սիրելիներ, Աստծո սիրո և Քրիստոսի հոժարության կատարյալ ծրագիրը երկրի վրա աննպատակ չէ, և շատ գերագույն աշխատանք կատարեց Աստված մարդկության համար, որպեսզի մարդկությունը մեղքից և դժոխքից ազատ է։ Քրիստոսը որպես Աստծո որդի, որպես հզոր թակավոր, որպես ամենակարող Աստծո որդի և Աստված լինելով, նա հրաժարվեց, ժամանակավորապես հրաժարվեց իր փառքից, որը տրված է երկնքում իրեն, որ Տիմոթեոսի գրքում Պողոս Առաքյալն ասում է,
Երկուսինգում մարդու եւ առաջի Տիմոթեոս 2:5 Մեկ միշտորդ կա մեկ աստված կա մարդու եւ աստծո մեջ եւ Հիսուս Քրիստոս մարդը Դա նշանակում է որ Քրիստոսը եկավ մարտածավ նախ մինչեւ մարտանալը Այն կյանքը, որ ինք ուներ երկնքում կառավարում էր ամբողջ հրեշտակյաց գունդը, անսահմանափակ թիվ է հրեշտակների, ինչքան հրեշտակներ կան երկրի վրա, այդքան ստեղված մարդիկ գոյություն չեն ունեցել, և այդ մարդկանց թիվն էլ, եթե հաշվարկենք, հաշիվ կա, բայց երկնային հրեշտակների թիվը հաշիվ չկա, անսահման է, բյուրավոր։ Նա թողեց այդ կառավարումը։ Հովանու ավետարան 17:5-ում է գրված, որ Քրիստոսը աղոթք էր անում, որ եւ ասում էր. Հայր, փառավոր է ինձ այն փառքովը, որ աշխարհը գալուց առաջ քո մոտը ունեի։ Եվ երկնքից ձայն լսվեցավ. Փառավորեցի, էլի պիտի փառավորեմ։ Նշանակում է, որ Քրիստոսը եկավ փառքը թողեց երկնքում։ Նա եկավ որպես անզոր էակ։ Շատ կարևոր է այսօրվա քարոզությունը յուրաքանչյուր մարդու մտքի և սրտի փոփոխության համար։ Եթե մեր ուշադրությունը բևեռենք Աստծո խոսքին և սրտանց լիարժեք, լիաթոք, անմնացորդ ընդունենք Աստծո խոսքը, Ես կանդրադառնամ, չեմ ուզում ասեմ, հերթականությամբ անդրադառնալու ենք, որպեսզի մեր ուշադրությունը, մեր միտքը բացվի աստվածպաշտության վրա, որ մենք փապագով նայենք Աստծո նախասահմանած ծրագիրը մարդու համար, որ մենք հասկանանք, թե Աստված ինչ ձեր է ցուցաբերել մեղավորների հանդեպ։ Մեր ժամանակը մենք էլ հեռացած ենք, մոլորված ենք Աստծո քաղաքականությունից, հույս էլ չունենք, բայց երբ որ Աստծո ողորմությունը հայտնվա մեր կյանքում, ավետարանի խոսքի քարոզությունով երներ թափանցեց մեր մտքին և սրտին, մենք ընդունեցինք Քրիստոսին, մեր սիրտը ուրախությունով լեցվեց։ Եվ մենք հասկացանք, որ ինչպիսի սեր է ցուցաբերել մեր Հայրը մեզի համար, որ յուրաքանչյուր մարդ իրեն ուշադրությունը բևեռե Աստծո խոսքին։ Այս երկու համարը, որ ես ասացի, առաջի Տիմոթեոս 2:5 և Հովանու 17:5 խոսքերը, սիրելիներ, Աստված հաջեցավ և որդին հոժարեցավ հորը կամքը կատարելը, կար երկրի վրա մարտանալ մարմին հագնել։ Դա ինքան նսեմացում է Քրիստոսի համար, որպես թակավոր նա մարտացավ, որպես Աստված, անսկիզբ և անվախճան, անհամեմատելի Աստված իրեն որդին ուղարկեց, որպեսզի մեզնով ինքը իրեն ուրախությունը ցույցնե երկնքից, որ սիրում է յուրաքանչյուրիս, մեզնով հավիտենական ուրախությունը վայելե Աստված, որովհետև Ծննդոս գրքում գրված, որ Աստված ուզում էր մարդ ստեղծեր, 1:26-ում է գրված։ Առագած 8-րդ գլխում ասում է, անոր ուրախությունը մարդկանց և անոնց որդիների հետ էր։ 31 խոսք, 8, 31, 30, 31 խոսք։
Երեսուն երկու խոսքում ասում է ուրեմն ով որդիներ ինձ իմ մտի գերեք իմ ճանապարհները սպահողները երջանիկ կլինեն։ Ես ինչի համար ասացի այս ամենը, որովհետև սրանք մեկ մարգարիտ խոսքեր են յուրականչուր լսողի համար, որ մեր ագաժները բացենք Աստված պաշտությանը, մեր հայացքը ուղենք Աստծուն։ Եթե Աստված եկավ երկրի վրա, Քրիստոս Հիսուս մարտածավ մարմին ակավ, հրաժարվեց իրեն գահից, թակավորությունից, մենք էլ պետք է հրաժարվենք մեր մեղքի թակավորությունից, մարդկային հպարտության գահից պետք է խոնարհվենք։ Հիմնական նշանակությունը սա է, սիրելիներ։ Սա առաջին, երկրորդը։ Մեր ագաժները ծրենք Աստծո խոսքին, որովհետև նրա խոսքը կոչվում է շնորհալի խոսք, այսինքն շնորհքով լի։ Սիրելիներ, Արագած 22:17-ում գրված է. Ագաժը ծրե և իմաստունների խոսքին մտիկ երե, և կու սիրդդ իմ գիտությանը տուր։ Եթե Աստծուն քո սրտի մեջ պահես, հաճելի բան է։ Ասոնք, քո մտքի մեջ էլ, քո սրտի մեջ էլ, շրտունքների վրա էլ պիտի հաստատվին։ Մարդու միտքը կամ կշուրտերը, շուրտերը բաբշե ընդհանուրարումով արտահայտվում է մարդու ներքին վիճակը, ինչ որ շուրտերը խոսում է, ներքին վիճակից է խոսում։ Հակոբոսը ինչու համար է ասում, լեզուն խոսում է սրտի ավելցածից։ Եթե մեր սիրտը լեցված է Աստված պաշտությամբ, էդիք է լեցվածություն, ինչ որ լեզուն խոսում է, այդ սրտի ավելցածից է խոսում, այսին ենքան է լսվեք ու սրտի մեջ, որ այդ սրտիտ միջինն է խոսում։ Եվ այստեղից բացահայտվում է մարդու վիճակը, մարդը ինչից է խոսում, մարմնից թե հոգուց։ Սա կարևոր բան է, սիրելիներ։ Այլ կերպ ասած, Աստված ուզում է, որպեսզի մենք հրաժարվենք մեր կառավարումից, մեր ինքնությունից։ Եթե մենք հրաժարվենք, մեր սիրտը կլեցվի Աստված պաշտությամբ, և Աստված պաշտությամբ լեցված սիրտը խոսում է Աստծո օրենքից, ոչ թե մարդկային ցանկություններից։ Մարդու մտքի թելադրանքը կամքի հպարտությունը և մարդու սրտի զգացմունքները և ցանկությունները կամ պրծությունները մենք պետք է թողնենք։ Թողնելով պետք է մենք հնազանդվելով Աստծո կամքին պիտի թողնենք, որտեղ Աստծո խոսքը, ուր թակավորի խոսքը, այնտեղ էլ կյանք կա։ Սիրելիներ, Գործկարակելոց 22:14-ում գրված է. Աստված առաջունե մեզ ընտրեց, Աստված մեզի ընտրել է իր որդի Հիսուս Քրիստոսով, նպատակը ինչ է ընտրության, մենք պետք է յուրականչուր սեր հասկանանք, որպեսզի իր կամքը ճանաչենք, Հիսուս Քրիստոս որպես Աստծո արդար որդի այն արդարը տեսնենք, և արտարի բերանից ելած խոսքը լսենք։ Մեզի յուրականչուրիս տրված է ստեղծագործության մեջ, որ Աստված մեզ ստեղծեց, տվել է ինչ որ մարմնի վրա գտնվում է ագաժներ, աչքեր, բերան և այլն, ամենը իրեն նպատակի համար է ստեղծել։
որպեսի մեր ակաշները խոնարհեցնենք Աստծո ձայնին։ Հետևաբար Հովաննու ավետարան, մինչև Հովաննու ավետարանն ասնելը կներեք, Մատթեոս ավետարան 13-19-ում գրված է. Այն, որ լսելով մի չի առնում, Սատանան գալիս հափշտակում է, մնում է անպտուղ։ Այսինքն, Աստված նորից եմ ասում, առաջունը մեզ ընտրեց, որպեսզի իր կամքը ճանչնանք, այն արտարը տեսնենք և անոր բերանի ձայնը լսենք։ Անոր բերանի ձայնը, եթե մենք լսում ենք, միտք չենք առնում, Սատանան գալիս հափշտակում է, դրա համար իր հոգևորության մեջ թերազները շատ են, կանգ են արահավատքի մեջ, կամ չեն շարունակում, մարմնավոր ձևի գալիս և քնում են։ Սիրելիներ, եթե մեր միտքը բացենք, Աստված փրկությունը յուրաքանչյուրիս համար է պատրաստ է, որպեսզի յուրաքանչյուրս էլ Աստծո կամքը անելով, մենք հավատքի ճշմարտության մեջ ապրելով, Աստծո կամքը անելով միայն խոստումները վայելենք, փառք Տիրոջը սիրելիներ։ Հռոմայցի 1:28-ում գրված է, նրանք, որ չուզեցին Աստծոն իրենց գիտության մեջ պահել, գիտեք ինչ տեղի ունեցավ, մենք խոսքը լսելով միտք չարանք, միտք չարանք, այսինքն չուզեցինք միտք առնել, և չուզեցինք Աստծոն մեր գիտության մեջ պահել, դա նշանակում է, որ գործ կարակելոս 22-14-ը չկատարվեց մեր մեջ, որ մենք իր կամքը ճանչնանք, այն արտարը տեսնենք և անոր բերանի ձայնը լսենք, այդ ֆունկցիան բացակայեց մարդկանց կյանքից, որոնք որ տկարության մեջ ապրում են, բայց ես խորհուրդ եմ տալիս Քրիստոսով, մենք Հիսուսի խոսքը լսենք, Տեր Հիսուսի ինչ որ ասաց Հովաննու 5:30-ում, ես ինքն իր մեզ բանը չեմ մներ, և մյուս թարգմանության մեջ գրված է, չեմ կրնարնել, հապա ինչ որ կլսեմ, ձայն կնեմ, և իմ արածը ճշմարիտ է, որովհետև ես եկա ոչ թե իմ կամքը կատարելու, հապա անոր կամքը, որ ձիս խրգեց։ Սիրելիներ, դա նշանակում է, որ եթե մենք լսեցինք Աստծո ձայնը քարոզության միջոցով, Աստծո խոսքն է դա, Քրիստոսի պարզապես բերանի ծելած խոսքն է, մենք այս համարը նշանակում է, որ մենք յուրաքանչյուրս է, սիրելիներ, ինչպես Քրիստոսը ասաց, ես չեկա իմ կամքը սնելու, հապա ինձ ուղարկողի կամքը, եթե ես բանըմ ընեմ, ոչ թե ես կնեմ, հապա այն, որ ինձի ուղարկեց, նրա կամքը կնեմ։ Հետևաբար սիրելիներ, Եգրորդ Կորինթացիս 8:9-ում գրված է, գիտենք կամ գիտնանք, հետ նրանք ովքեր գիտեն լավ, նրանք ովքեր չգիտեն, գիտենան, որ Քրիստոսը, որ հարուստ էր, նա թակավոր էր երկնքում, և ամեն իրեն էին հնազանդվում, նա թողեց իրեն հարստությունը, այն հարստությունը, որ ան եղձանելի էր, թողավ երկրի վրա երկնքում, եկավ երկիր, երձանելի մարդկանց կողմից կոչված հարստությունը, որոնք որ մարդիկ կեղեկելով էին ապրում,
Եկավ աղ կատացավ, այն որ հարուստ էր, որպիսի մենք էլ նրա աղկատությունով հարստանանք։ Իսկ գիտեք ինչ հրաշալի համար է։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք կարծում ենք մեզի հարուստ, մենք պղծությունով, անզգամությունով, չարությունով, նենգությունով, թշնամությունով ենք հարուստ։ Եվ այդ հարստությունը կոչվում էր մահվան տանող հարստություն։ Քրիստոսը եկավ, աղկատացավ մեզի համար, թողեց իրեն փառքը երկնքում, եկավ, մահտացավ, թուք ու նախատին քաշեց մեղավորներիս համար, որպեսզի մենք նրա աղկատությունով հարստանանք, երկնային հարստությունով հարստանանք։ Այն հոգիները, որոնք պանդուխտի առաջընթացը, պանդուխտին վերաբերվող, ժամանակավոր կյանքը ապրող, մարդկանց մտքի էության մեջ չկա այս կարևորությունը, որ մարդը ապրում է ապրելու համար, ոչ թե ապրում է մեռնելու համար։ Հավատացյալները ապրում են ապրելու համար, այս ապրելը երկրի վրա Աստված յուրաքանչյուրի ստեղծել է, որպեսզի իրեն թակավորությունը հրճագենք։ Եվ շատերն էլ Աստծո խոսքը ամոթ համարելով թաքցրել են և մինչև հիմա էլ թաքցրած պահում են։ Ամոթ են համարում մարդկանց վգայել Աստծո խոսքը, Քրիստոսի կատարած աշխատանքը երկրի վրա, որ Գողգոտայի խաչով ավարտվեց։ Մահվան և հարությամբ լուծեց մեր մեջ մեղքի և դժոխքի բոլոր հարցերը։ Փառավորվի Աստծո անունը։ Փառ Տիրոջը, սիրելիներ, Հովանու 6:40, զիս խրգողի կամքը այս է, ամենը որ կտեսնե որդուն և կհավատա անոր, հավիտենական կյանք ունի, մայեն ի կյանք անցած է։ Հավատալ կնշանակե, սիրելիներ, շատերը կարող են ասել, որ ես էլ եմ հավատում, հավատալ կնշանակե մինչև վերջ Աստված պաշտության համար պայքարել, մնալ հավատքի ճշմարտության սրբության մեջ։ Սա է հավատը։ Սիրելիներ, դրա համար ես կարտալու եմ երրորդի վերաբերյալ, որը գրված է Առաջի Թեսաղոնիկեցի 2:13, Պողոս առաքյալը սրտանց ասում էր, ես կգոհանամ Աստծուս մեջ, որ Աստծո խոսքի իզ մեջ լսելով ընդունեցիք ոչ թե իբրև մարդու խոսք, հապա ինչպես ճշմարիտ է կենդանի Աստծո խոսք, որ կթապանձե ձեր մեջ, որուն կհավատաք։ Սիրելիներ, հավատացյալները, որոնք չեն աճում, Աստծո խոսքը չի ներթապանձե մարդկանց սրտի մեջ, որպեսզի հավատքը աճի։ Զգաստացեք, սիրելի քույրեր, եղբայրներ, եւ անկամ տգարներ, անկամ հերեցածներ, կայտակղվածներ, սիրելիներ, Քրիստոսի վրա կայտակղություն չկա։ Հիսուս ասաց, ձերաները նրանց, որոնք իմ վրայով չեն կայտակղվի։ Հիմա հարց է առաջանում, սիրելիներ, շատերի հետ խոսում ենք, ասում են, «Էսի չոկուց կայտակղվել ենք, էն ինչ մարդուս կայտակղվել ենք»։ Դադաստանի ժամանակ մենք բոլորս էլ, այսին հավատացյալները, որոնք որ ապրեցին Աստծո կամքով, Աստծո ուզածի նման, նրանք դադաստանի չեն կանգնելու։ Բայց նրանք, ովքեր թերությամբ սկսեցին և ծուլությամբ վերջացրեցին, նրանք կանգնելու են դադաստանի առաջ։ Նրանք ասելու են, «Տեր, ես այս մարդուս կայտակղվա», բայց Քրիստոսը նրանց ասելու է, եղել է այդպիսի հայտնություն։
Իք սեղբարը քեզի համար այրուն չի տապե։ Իսկ իք սեղբոր խոսքից ինչի ես կայտակղվե։ Ով է քեզի համար այրուն տապե։ Ես եմ քեզի համար այրուն տապե։ Դու ինձանից ես կայտակղվե։ Որ ես ասել եմ Երանի այն մարդուն, որ իմ վրայով չի կայտակղվի։ Սիրելներ, ես չեմ ասում, թե մեզի պատասխանատվություն չկա։ Կա։ Որտև Հիսուս ասաց, վայ նրան, որ փոքրեին մեկին կայտակղեց ծնե։ Վայ նրան։ Մենք Պոլոսը մեր ժամանակին չենք գիտեցե, չենք ունեցե այդքան բավարար գիտություն, կյանքերս փոխված չի եղել, շատ մարդիկ է չի պատարում, որ կայտակղված լինեն։ Բայց եթե մենք հասունացած հոգևորներ ենք համարում մեզ և կայտակղեց ծնենք որևից է մեկին, վայ մեզի։ Դրա համար պետք է զգուշություն ունենենք ամեն յուրաքանչյուր մեր քայլերին, մեր մտածելաձևին, մեր արդահայտությունին, եթե սխալել արդահայտվինք, դա աստծուց չէ, կամ մեր մտքից է, մեր կամքից է, մենք պետք է դարձի գանք, ներողություն խնդրենք։ Սիրելիներ, մեր անձը անարատ պահենք աշխարից։ Ուրեմն, ինչպես կարտացին 3-րդ կետում առաջի Թեսաղոնիկեցի 2:13, սիրելիներ, այնտեղ գրված էր. Աստծո խոսքը լսելով ընդունեցիք ոչ թե իբրև մարդու խոսք, ինչպես ճշմարիտ է կենդանի Աստծո խոսք, որ կթափանցի ձեր մեջ, որում կհավատաք։ Աստծո խոսքի թափանցելը Հովանու ավետարանի մեջ շարունակում է 8:31-32. Եթե իմ խոսքիս մեջ կենաք, եթե իմ խոսքիս մեջ, եւ իմ խոսքերս է ձեր մեջ կենան, ճշմարտապես իմ աշակերտները կլակ։ Ճշմարտությունը պետք է գիտնաք, եւ ճշմարտությունը ձեզ պիտի ազատե։ Ինչի համար մարդիկ ազատագրված չեն, որտեղ ճշմարտությունը նրանց ներսը չկա։ Ճշմարտությունը չեն ճանճտած նրանք։ Դրա համար է ճշմարտությունը չի կարող, այդ ոչ թե անզոր է, նա զորավոր է։ Չի ազատի նրանց։ Ճշմարտությունը պետք է ընդունես, որ այդ ճշմարտությունը քեզ ազատի։ Սա է հիմնական կարևորությունը, սիրելիներ, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հոգի, որ Աստված նրան ստեղծել է եւ լսել է ավետարանի խորհուրդը, խոսքը, նա պարտավոր է իրեն ուշադրություն դարձնել Աստծոն եւ մտածել իրեն առաջիկա բոլոր ընտածքի համար, որ չլինի դե տկարության մեջ ապրի։ Հովանու ավետարան 12:24-ում գրված է, սիրելիներ, ճշմարտությունը ձեզ պիտի ազատի, այսինքն այդ ճշմարտությունը, ինչպես մենք կարտացինք, սիրելիներ, 32 խոսքում, ճշմարտությունը ձեզ պիտի ազատի, Հովանու 8:32 խոսքը։ Սիրելիներ, դա պետք է, որ մենք յուրաքանչյուրս, ինչպես գրված է Հովանու 12:24, ծորենի հադի վերաբերյալ, ծորենի հադը, եթե հողի մեջ ընկնելով չմեռնի, ինքը մենակ կմնա, իսկ եթե կմեռնի, շատ պատուխ կուտա։ Ծորենի հադը Աստված ասում է, որ դուք եք, մինչև ձեր արտակինը չմեռնի, մինչև ձեր մարմինը չմեռնի մեղքի համար, դուք պատուխ չեք կարող տալ։ Մարմինը պետք է մեռնի մեղքի համար, հոգին կենտանի պիտի լինի արտարության համար։ Եթե մեր մեջ մենք չենք մեղքին մեռած, չենք համարում մեզի, մենք պատուխ չենք կարող տալ։ Հայտնության առաջի գլուխ 18 խոսքում գրված է. Ես այն է, որ մեռա, հիմա կենտանի եմ հավիտյանս հավիտենից, ես ունեմ մավան և դժողքի բալանիները։ Մավան և դժողքի բալանիները իշխանությունը
Որ Քրիստոսը մեռավ եւ տվավ Աստծո կողմից, ստացավ Աստծո կողմից մահվան եւ դժոխքի բալանիները, այսինքն դատաստանը, որ մենք կանգնելու ենք նրանք, ովքեր տակարության վերջացրեցին իրենց հոգևոր ընտասկը, կանգնելու են դատաստանի առաջ, բայց արտարածած հոգևորները, որոնք ապրել են Քրիստոսի բերած արտարությունով մինչև վերջ պարկարելով, նրանք մայից ի կյանք անցած են, դատաստանի չեն մասնակցելու։ Ինչ հրաշալի է, սիրելիներ։ Այսինքն վերնագիրը, որ կոչվում են պանդուխտի առաջ ընտածը, մենք որպես օտար ու պանդուխտներ երկրի վրա պետք է մեր ամբողջ կյանքը անմնացորդ նվիրենք Աստծոն, հիմա ես կանդրադառնամ, սիրելիներ։ Նվիրվել, նվիրելը, սիրելիներ, մեր կյանքից, մեր երիտունից, մեր մտքից վեր մի բան է, ինչ որ մենք պատկերացնում ենք, դրանից վեր մի բան է։ Ուշադրությամբ հետևեք, ինչ որ Աստված Սուրբ Հոգեով առաջնորդում է անարժանից, որ ինձի լինի կյանք և ձեր մեջ է կյանք առաջանա, թող Տերը փառավորվի։ Կներեք ժողովուրդ ջան, Հովանու ավետարան 15:10, եթե իմ պատվերներս պահեք, իմ սիրուս մեջ պիտի կենաք, ինչպես ես էլ իմ հորս պատվերները պահեցի և անոր սիրո մեջ կեցած եմ։ Քրիստոս ասում է մեկ կարևոր բան, որ բոլոր մարդկանց հետաքրքիր է, նա իրեն համար է վկայում։ Իմ պատվերներս պահեք, ինչպես եթե իմ պատվերներս պահեք, իմ սիրոս մեջ պիտի կենաք, ես էլ ինչպես հորս պատվերները պահեցի և անոր սիրո մեջ կեցած եմ։ Պատվերը լսելով չէ, պատվերի վրա մտածելով չէ, պատվերը պահելով է, պահել այսինքն քո ինքնությունից հրաժարվել, որովհետև մենք Ադամից ինչ որ ժառանգել ենք, դրանք բոլորը խոչընդոտ են Աստված պաշտությանը, մենք պետք է պարզապես մենք հրաժարվենք, սիրելիներ, սատանան մեր մեջ, Ադամից մենք ժառանգած ենք, լծել է ամեն անօրինությունը, որը խոչընդոտում են Աստված պաշտության, անգամ մեր ագաժներն է պտածած լսելու համար։ Եվ Աստված եկել է, որպեսզի մենք ականջ ունենանք լսելու և ընդունելու սիրտ, որպեսզի ընդունենք Աստծո խոսքը։ Հակոբոս առաջի գլուխ 21 խոսքում ասում է, կաղտեղություն կոչվում է ամեն կեղտոտ բաներ, մեկտի ձգեցեք, հեզությամբ ընդունեցեք ձեր մեծ սերմանված խոսքը, որ կարող է ձեր հոգիները փրկել։ Ամեն անմակուր բաները եթե մի կողմ չդնենք, հեզությամբ չընդունենք սերմանված խոսքը, երկնային հավիտենական կյանքի խոսքը, փրկությունը չի հայտնվում մեր կյանքում, և որպեսզի կարողանաք ձեր հոգիները փրկել, սիրելիներ, կարողանալ հասկացողությունը միայն անմակուր բաներից հրաժարվելն է, մեր ինքնությունից հրաժարվելն է։ Սաղմոս 25:8 խոսք, Տերը բարի է և ուղիղ է, անոր համար մեղավորներին կսովորեցնե իր ճամպան։ Պիտի առաջնորդի դատաստանի մեջ հեզերին, հեզերին պիտի առաջնորդի տիրոջ բոլոր ճանապարհները և բոլոր ողորմություններով և ճշմարտությունով և ուխտը և վկայությունները պահողների համար։ Սիրելիներ, այստեղ միտք է առաջանում,
որ մենք ինչի համար ենք կանչված։ Կանչված ենք, որպեսզի մաքուր անարած սուրբ լինենք, կանչված ենք Պետրոսի գրքում է գրված, սուրբ լինելու, աստվածային բնության հաղորդ լինելու։ Առաջի Պետրոս 2:21-24 խոսքերում գրված է, դուք այս բանի համար կանչվեցաք, Քրիստոսն է ձեզի համար չարչարվեցավ և ձեզի բոլորիդ օրինակ թողեց, որպեսզի մենք նրա շավիրներին հետևենք։ Շավիրներին հետևել սիրելն էր։ Այն մեղ չգործեց, իր բերանի մեջ նենգություն չգտնվեցավ, կնախադվեր, բայց փոխարենը չէր նախադեր, կչարչարվեր, բայց սպառնալիք չէր ներ, հաբա ինք իրեն, ինքզինք արտար դատավորին կհանձներ։ Սիրելներ, Քրիստոսը ինչպիսին է, ինչպիսի օրինակով ծառայեց յուրականչուրիս, մենք այդ օրինակը պետք է ընդունենք Տեր Հիսուս Քրիստոսից։ Երեմիա մարգարեության մեջ 6-րդ գլուխ 16 խոսքում գրված է, Տերը այսպես կսե, ձեր ճանապարհների վրա կանգնեցեք ու նայեցեք, և ին շավիրների համար հսկեցեք, հարցրեք, թե որն է բարի ճամպան, անոր մեջ քալեցեք, որպիսի ձեր հոգիներին հանգստություն գտնեք, բայց անոնք սեցին, անոր մեջ պիտի չքալենք, և շատերը կան, որ այդ նախադասյուն ասել են, մենք աստուն չենք պաշտելու։ Սիրելներ, ամեն մարդ իրեն ճակատագիրը ինքն է կերտում, այսին իրեն մավան դատավճիրը ինքն է ստորագրում, որ ասում է ոչ, Քրիստոսին ասում է ոչ։ Սիրելներ, Հոբի 22:2-3 խոսքում գրված է, սիրելներ, հիմա կկարդամ, որ շատ կարևոր է, եթե մարդը, միտե մարդը կանա աստուն օգտակար լինել, խելացի մարդը միայն իրեն անձի համար օգտակար կլինի, մարդը չի կարող աստուն օգուտ տալ, և 35:60 գրված է, եթե դուն մեղ կործես, անոր արջև ինչ հրած կլլաս, եթե կու անոյնտյուններս չադանան, անոր ինչ կնես, եթե արտար ես, անոր ինչ կուդաս, կամ անիկա կու ձերկետ, ինչ կպահանջ է։ Սիրելներ, դուք հասկացեք, աստուն վադություն անել չեք կարող, ամեն մարդ, որ վադություն է անում, իրեն դատավճիրն է ստորագրում, մենք աստծուն որևիցե բան անել չենք կարող, ընդհակառակը աստված ծեր է ցուցաբերում, որպեսզի կորստյան ճանապարհի մեջ գտնվողը չքայլի կորստյան ճանապարհի մեջ ընտանա, նա սեր է ցուցաբերում, փորձանքից է պահում, նա մարդկանց միջոցով օգնում է, որպեսզի այդ տվյալ ազնվորությունը այդ կրակի բոցից ազատ է, բայց մարդը չի հասկանում, հետագայում աստված հիշեցնելու է հոգիներին։ Սիրելներ, դարձի գանք մեր բոլոր չարճանաբաներից։ Զաքարիա մարգարեության 7-րդ գլուխ 11-12 խոսք, անոնք չուզեցին մտի գնել, հապա իրենց ուսը թոթվելով ու ագաժները ծանդրացավ, որպիսի չլսեն, ուսերը թապտվելով գնացին, անցան գնացին, և նրանց ագաժները ծանդրացավ, այսինք փակեցին իրենց լսելիքները, որպիսի չլսեն։ Հասկացեք, սիրելի քույր երեխպայներ և սիրելի հայրենակիցներ,
Asfa dinçor hanım e tezi hamare hanım, inti hamare are. Vor mezit esni khaguchan urakuchan me çirgın kum. Meng, mer gayet petki herajar veng. Ayn vor harustel ahkatatsav. Որպեսզի մենք նրա աղքատությունով հարստանանք, այսինքն մենք զգացինք, որ մենք կորած եւ մոլորված ենք, երբ որ ընդունեցինք Հիսուս Քրիստոսին, պիտի հարստանանք երկինքի արքայության մեջ Քրիստոսի հետ նրանց փառքը վայելելու։ Ալելույա նրան։ Փառք Տիրոջը։ Դրա համար պետք է սիրելներ, որպեսզի մեր հայացքը ուղղենք Աստծոն։ Երեմիա Մարգարյան 7-րդ գլուխ 23-24 խոսքում գրված է. Անոնք մտիկ չրեցին, ագանց չկախեցին, հապա իրենք չար սրդի կամակորությունով իրենց խորութներով հետևեցան և գացին նրանք հետ-հետ ոչ թե առաջ։ Մարդու ներքին աշխարհի կորությունը մարդուն չի դուլադրում, որպեսզի մարդը քայլ անի հավատքին Աստված պաշտությանը։ Հիսուս աշակերտներին ասաց. Ձեզանից մեկը ինձ պիտի մատնի, այսինքն սատանա է։ Եթե մենք հավաքված ենք, օրինակ ես եւ մեկ 12 հոգի, աշակերտներին ասաց, առաքյալներին, ձեզանից մեկը սատանա է, որ ինձի պիտի մատնե։ Մենք յուրականջուրս է, ես այդպես եմ մտածում, որ պիտի ես զգուշություն անեի, քանի որ ես չգիտեմ ով է մատնողը, և իմ անձիս վրա զգուշություն ենեմ, հանկարծ չնինդ է պատճառը ես լինեմ։ Սիրելներ, աշակերտները սակայն ուշադրություն չդարձրեցին։ Եթե մենք էլ ուշադրություն չդարձնենք, մեր մտքի ունայնության մեջ շարժվենք, սիրելիներ, մենք էլ կորցնենք մեր հավասարակշռությունը Աստծո վրա։ Սիրելի եղբայրներ, քույրեր, այն հոգիները, որոնք կատարյալ սրտով, անմնացորդ ձևով Աստծոն նվիրված չեն, նրանց հոգևոր ավարտը փայլուն չի լինելու, գործանում է գալու, բայց ովքեր նվիրված են, նրանց վերջնակետը ուրախությունը մննելու և ժառանգելու մեծ ուրախություն են ստանալու, փառավոր վի Տիրոջ անունը։ Ուշադրություն դարձնենք այս կարևորությանը, սիրելիներ։ Առաջին, նվիրվել Աստծոն։ Նվիրվել Աստծոն, սիրելիներ, երեք կարևորություններ կան։ Ուղիղ սրտով նվիրվել։ Երրորդ թագավորած, երրորդ գլուխ, 6-րդ խոսք։ Որ Աստված ասաց. Եվ հանդիմանեց իմ հայրս Դավիթը, Սողոմոնն է ասում, Աստծուն ուղիղ սրտով քայլեց Աստծո առաջ, ուղիղ սրտով, բայց մենք գիտենք ինչքան Դավիթը թերություններ ունեցավ, ուղիղ սրտով հայացքը ուղղած է Աստծուն, ուրեմն երկրորդ թագավորած 25:3-42 խոսքերում, սիրելիներ, եւ երկրորդ թագավորած 25:3-42 խոսքերում, այստեղ մենք հանդիպում ենք Աբիգե անունով մեկը, որ Նաբաղի կինն էր, Դավիթը նրան կնության վերցրեց, այսինքն Նաբաղը մերավ, որովհետև նա
Anızgamer. İlet anunla takmamı mer anızgam. Merav Abigail inke diret. Abigail koşun me bergranki ahpür. Şat haraşali sirduner. Ye bolori hande ber aypes. Sirelner. Ուրեմն երկրորդ թակավորած 11:1-ից 6-ը երբ որ մենք կարդում ենք Դավիթը ուներ մեկ ընկեր, որը հավատարիմ էր իրեն, որի անունը Ուրիա էր, պատերազմից հետ ընկավ, չգնաց պատերազմի, առավոտյան կանուխ հելավ, պատշգամբից նայեց, տեսավ Ուրիայի կինը, որ լվացում էր, այսինքն թարգմանության մեջ ասում է լվացում էր, բայց ինքը լողանում էր, մերկ էր, նա պարաբեր պատերազմից հեռացել էր, պատերազմից բացակա էր այդ օրը, եթե մենք էլ հոգևոր պատերազմից բացակա ենք, այդ բոլոր սխալներն ու անզգամությունները մեզի պիտի տիրեն, նրա միտքը փոխվեց, Ուրիային սպանել տվավ, կնոջը ինքը տիրացավ, դա ուղիղ սրտով երկրպագելն է։ Սիրելներ, չեմ ասում թե Թերի է ուղիղ սրտով պաշտել Աստուն, բայց Տեր այն աստիճանը չէ, աջելու պետք ունի, երկրորդ, ամբողջ սրտով, երկրորդ օրինակ 4:29-ը, քո Տեր Աստվածդ փնտրես բոլոր սրտովդ, երբ որ փնտրելու լինես, պիտի գտնես, սիրելներ, երբ որ մարդը փնտրում է տիրոջը, այդ ժամանակ, սիրելներ, իրեն հայացքում է Աստուն, բայց մարմնի մեջ դերևս կատարելագործված չէ, նա պետք է կատարելագործվի, շատ հոգևորներ բավարարվում են դրանով, սիրելներ, ուրեմն երկրորդի մեջ ամբողջ սրտով պաշտելը, քու բոլոր սրտովը, քու բոլոր հոգևորը, երբ որ պաշտելու լինես, Աստված քեզի պիտի երևնա, առաջի թակավորած 13:14, Տերը իր սրտի համեմատ մարդ կփնտրեր, որովհետև նա սավուղից հիասթափվավ, թեպետ ծավուղի սիրտը փոխել էր, թեպետ ծավուղին օրհնել էր, բայց ծավուղը այդ օրհնության, այդ փոխված սրտի մեջ շատ մարդիկ կան, որոնք մգրտված են Սուրբ Հոգևով, մտածում են, որ արդեն ես Աստծո որդի եմ, վերստից ծնված եմ, եւ նրանք չեն պահում այդ խորհուրդը, կամ Սուրբ Հոգու համեմատ չեն քայլում, սիրելներ, նրանք հետս-հետես սկսում են ապականության գնալ, Սուրբ Հոգին սկսում է տրտմել, ինչի համար, որովհետև Աստված ուզում է իր սրտի համեմատ մարդ փնտրե գտնի, սիրելներ, եթե մեզ սիրտը ամբողջովին չի տրված Աստծուն, որը գրված է երրորդ կետում, կատարյալ սրտով, այսինքն գերազանց վիճակով հասնվել Աստծուն, առաջի մնացորդան 28:9, որ Դավիթը ասում է Սողոմոնին, որճակ իմ Սողոմոն, քո Տերը Աստվածը ճանչնաս, անոր կատարյալ սրտով և հուշար կամքով ծառայություն ունես, քանզի Տեր իր սիրածը, սիրածը կխրատե, կամ սրտերը կքննե,
որբիսի որովհետև մարդ աստված մարդու բոլոր սրտի խորհուրդները կճանչնա։ Մարդը ինչ է մտածում և սրտի խորհուրդների համար էլ իրեն ճանապարհների համար հատուցում պիտի ունենա, թող Տերը փառավորվի։ Այս առաջին և երկրորդը սիրելն էր, բարվոք վիճակել, բայց կատարյալ չէր։ Մեզի պետք է կատարյալ սրտով նվիրվենք Աստծոն։ Եթե կատարյալ սրտով նվիրվենք սիրելներ, մեր վերջնական մեզի Քրիստոսի կողմից խոսքը պետք է լսենք, բարի և հավատարիմ ծառա, մտի իմ հորս ուրախության մեջ, թող Տերը փառավորվի։ Ձգտում և շահագրգռվածությունը կատարյալ սրտով մեծ ուրախություն է բերելու մեզ յուրաքանչյուրիս։ Աստվածպաշտությունը, սիրելիներ, շատ հաճելի բան է, Աստվածաշնչում գրված է։ Այն հոգիները, որոնք անկեղծ սրտով, կատարյալ սրտով ծառայեցին Աստծուն, սիրելիներ, նրանք մտան երկինքի արքայության մեջ։ Հիշում եք Քրիստոսը, երբ որ խաչելության պահին երկրաշարժ տեղի ունեցավ, գերեզմանները պատրվեցին, հինգ կտակարանի բոլոր հոգիները, որոնք Աստծուն ծառայել էին, անմնացոր սրտով տրվել էին Աստծուն, պատրվեցին գերեզմանները, մերելները հարություն առան և մտան ոսկե Երուսաղեմը երկնքում և շատ հոգիների երեսցան։ Փառավորվի Աստծո անունը, շատ հրաշալի է սիրելիներ։ Հովանու ավետարան 14:23. Եթե մեկը զիսկը սիրե, իմ խոսքերս պիտի պահե, ու իմ հայրս զանիկա պետք է սիրե, անոր պիտի գան և անոր մոտ օտևան պիտի ընեն։ Ամեն ալելույա ասենք, Փառք Տիրոջը։ Եթե մեկը Քրիստոսին կսիրե, անոր պատվերները պիտի պահե, ինչպես Քրիստոսը սիրեց հորը, իր պատվերները պահեց։ Դրա համար սիրելիներ, Հովանու 14:21-ում գրված է, այն որ իմ պատվերներս կբռնե ու կկատարես անոնք, անիկա է զիս սիրողը։ Եվ ինքս էլ ինձի պիտի հայտնեմ նրանց։ Սիրելիներ, այն հավատացյալները, նրանք ովքեր ունեն այդ վիճակ, ինձի հասկանան, իմ ասածին հասկանան, նրանք ովքեր Աստծո սիրո մեջ կեցել են, նրանք ամեն օր զվարճության, ուրախության և ցնծության մեջ են, նրանք վայելում են երկնային կյանքը երկրի վրա։ Փառք Տիրոջը։ Պողոս Առաքյալը, որ ասում է 8:35 հռոմայեցիս, ինչը կարող է զատել ինձ Աստծո սերից, ինչի համար էր ասում, որտեղ նա այնքան էր արդեն հրապուրված երկինքի արքայությունով Քրիստոս Հիսուսով, նրա երկնային սերը ճաշակատ ազնվորություն էր, նրա համար երկրի վրա ամեն ինչ երկրորդական էր, ինչը կզատեր նրան Աստծո սերից, տառապանքը, հալածանքը, նեղությունը, սովը, սրածությունը, ոչ մի բան չէր կարող զատել, որտեղ նա հասել էր կատարելության։ Սիրելիներ, մեզի պետք է մենք էլ հասնենք։ Դա միայն չէր տված մի քանի հոգու, բոլորիս է տրված է, ովքեր ուզում են երկնային հանգստությունը մտնել և վայելել Աստծո ներկայությունը, սիրելիներ, պետք է կատարյալ սրտով նվիրվել Աստծուն, ուղիղ սրտով, Աստծուն ծառայություն ունենելը վատ չէ, ամբողջ սրտովն է վատ չէ, բայց կատարյալ սրտովը դա ամենագերագույնն է։ Փառք Տիրոջը։
Poco sarà che la maghe che pilibetinein vuol che vate e grot che lup hingitin na hoskere. Zezanit amen mega unena Christos in mitka. Amen mega unena Christos in mitka. Ev sharon agume. Vuol Christos asto kerbaran unenalov. Աստծո կերպարանք ունենալով նա չամարեց իրեն աստոն հավասար լինելը, անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք ակավ, ինքզին խոնարեցրեց, այն էլ խաչի մավամբ, և դրանից հետո աստված բարձրացրեց նրան Եվ անունը տվեց նրան, որ ամեն անուններեն վեր է։ Յուրաքանչյուր երկրի վրա ապրող մարդ, եթե չի հետևում ինձանից սկսյալ, Փիլիպեցիս երկրորդ գլուխ 5-8 խոսքերը, եթե չի կատարվել նրա մեջ, չի շարունակում ազնելու մինչև Ինչ կարած է Քրիստոսը Քրիստոսի համար, որ առաքյալը սրտանց գրել էր և խորհուրդ է տվել, որ յուրաքանչյուրս հետևենք իրեն շավիղներին, ինչպես առաջի Կորինթացից 11 առաջինում է գրված, ինձին նմանվեցեք ինչպես ես Քրիստոսին, շատ կարևոր է, Բացառիկ դեպքերում է, որ մենք հանդիպում ենք հոգևորների, որոնք որ ամբողջ իրենց սիրտը տվել են Աստծոն, դրանք հադուկենտ են, բայց Աստված չի ուզում հադուկենտ տեսնի մարդկանց մեջ, ուզում է բոլորին տեսնել այդ վիճակով, թող Տերը փառավորվի. Քրիստոսը մանկությունից մինչև Գողգոտա, մինչև 30 տարեկանը, որպես հյուսնի որդի, Հովսեփի որդի, նա հնազանդ էր Հովսեփին, ծնողներին, շրջապատի հանդեպ, ինքը մեծ հարգանք էր վայելում, երբ որ նա պատանի էր, Եկավ տաճար, քահանաները նրան տվեցին Եսայի մարգարեության գիրքը, նա կարդաց 61-րդ գլուխ առաջի խոսքից, որ ասում է տիրոջ հոգին իմ վրաս է, Տերը ինձ խրգեց, աղքատներին ավետարան քարոզելու, կոտրած սրտերը բժշկելու, գերիներին բանդից հրատարակել հերճագելու, բոլոր սկավորները մխիտահելու, այսօր ձեր օրերի մեջ կատարվեցավ այն։ Այն ժամանակ ինքը կարծես թե նա չէր ասում, որ դա ես եմ, նա ասում է ձեր օրերի մեջ կատարվեց, նա խոնար Պատանու նման, երեխայի նման, նա ծառայում էր իրեն հորը, և իրեն չէր ցուցադրում, մինչև 30 տարեկանը, երբ որ եկավ արդեն Հովանես Մգրտիչի մոտ, որը գրված է առաջի Հովանում 1:29-ը, որ Հովանես Մգրտիչը մգրտում էր Հրեաստանի անապատում, ետ տարավ, տեսավ Քրիստոսին, Եվ ասաց, ահա Աստծո գառը, որ աշխարի մեղքը պիտի վերցնե։ Փառք Տիրոջը, ալելույա, ինչ հրաշալի Տեր ունենք։ Ղուկասու ավետարան 4-րդ գլուխ 16-24 խոսք, որ ես կարդացի, որ Քրիստոսը մանուկ պատանի էր, որ եկավ տաճար մտավ։ Սիրելներ, երբ որ դարավ արդեն 30 տարեկան, նա հայտնվեց Իսրայելին,
Եվ ասաց. Եկեք ինձի բոլոր հոգնած բեռնավորվածներ. Մատթեոս Ավետարան 11:28-29 խոսք. Եկեք ինձի, մարդկանց արդեն հրավիրեց իրենց, բայց նախքան այդ ինքը չէր հրավիրում. Դա նշանակում է, որ սիրելներ, նա ամեն ինչ կատարում է հորը հրամանով, հորը կամքով, որ չլինի թե մենք էլ մեր գործնեության մեջ, մեր ծառայության մեջ, ինչ որ Աստված տվել է մեզի, այդ չափով ձգտում ունենանք առաջ գնալու, Աստծուն հաջելի լինելու, ինչ որ կլսենք հորից այն անենք, ինչ որ չենք արե հորից, չանենք մենք մեր անձը ցուցադրելով, թող Տերը փառավորվի։ Եթե մեկը չի սովորում, չի ուզում սովորել Քրիստոսի ծիրելներ, եւ Քրիստոսին նմանվելու, Քրիստոսին նման ապրելու, հրաժարվելու իրեն կառավարությունից, կառավարումից, երծից, ծբարդությունից, կամքից, իրեն մարմնի պղծություններից չի հրաժարվում, չի ուզում սովորել, ծիրելներ, նրան համար սուկ է լինելու հետագայում, ոչ թե ես վախեցնում եմ, մարդը ինչ որ ցանելու է, այն էլ հնձելու է, յուրականչուրս է մենք այդ մասով դաստիարակվենք, Հակոբոս 4-րդ գլուխ 1-4 խոսքերում ասում է, որտեղից են կռիվ և պատերազմները, այսինքն նման հոգիների մոտ կռիվները և պատերազմները միշտ կան, չեն բացակայում, որովհետև մարդիկ ցանկանում են, բայց չունին։ Այն ցանկությունները, սիրելիներ, իրենց անտանների մեջ է, կցանկանան և չունին, կպատերազմեն և կնախանձեն ու չեն կռնար իրենց ուզածին հասնել, որովհետև նրանք չար կերպով են խնդրում և չեն կարող հասնել։ Դրա համար մեզի պետք է յուրականչյուրի սիրելիներ, որպեսզի այդ կռիվները վերանան, մենք մեզանից պետք է հրաժարվենք, ես ինչի համար սա ասացի, քանի դեռ մարդկայինը մեր մեջ գործում է, կա ադամի ժառանգությունը, մեր մեջ հաջողություն չի գրանցվելու, մենք պետք է հրաժարվենք անմիշտ ադամից, աշխարհից եմ նա բոլոր ցանկություններից, Հակոբոսի 1:21-ի շարունակությունն եմ ես ուզում ասել, խոսքը կատարեցեք 22 խոսքում է գրված, ոչ թե լսեք իններդ ձեզի խապելով, եթե միայն մեկը կլսե, չի կատարե, նման է անխելք մարդու, անխելք մարդու, դա ասաց Քրիստոս 7:24-ում, խոսքը կատարեցեք, մի լսեք իններդ ձեզի խապելով, 2 տուն շինողը, ինչպես են շինում, մեկը շինում էր ավազի վրա, մեկը շինում էր վեմի վրա, որ Քրիստոսն է վեմը, ինչպես ունենանք Քրիստոսի մեջ լինելու ապրելու կարևորությունը, ինչպես ունենանք մենք, առաջի, որը կոչվում է կյանքի փոփոխություն, դարձ ռեալ ապաշխարությամբ, որպեսզի մենք ունենանք դա։ Երկրորդ, մենք պետք է լիարժեք հրաժարվենք մեր մարդկային բոլոր բնությունից, հրաժարվեքը նշանակի ընմիշտ արհամարելով մեր միտն ու կամքը մեր մեջ, մենք զզվանքով պետք է հեռանանք, որ գրված է առաջի Տիմոթեոս 6:11-ում,
Առ համարելով հեռանանք այս բաներից, գնանք արտարության, ճշմարության, սիրո հավատքի մեջ։ Մետի մենք չէ զզվանքով հրաժարվենք սիրելիներ, մենք չենք կարող առաջ ընտածում ունենալ։ Դրա համար Պողոս Առաքյալը թուղթը փիլիպեցիներին սիրելիներ, շատ կարևոր էր, որ ինքը յուրականչուրիս համար ասաց, ձեզանից ամեն մեկ ունենա Քրիստոսի միտքը, Քրիստոսի միտքը ունենալ կնշանակի սիրելիներ, ինչպես Քրիստոսը կատարեց օրը կամքի և մտած իր սիրո մեջ, նույնն էլ մենք պիտի անենք։ Առաջի Պետրոս 3:10. Այն որ կուզե կյանք տեսնել, բարի օրել գիտնալ, ու որ սիրում է իրեն կյանքը, կյանք տեսնել, իր լեզուն թող դատրեցնի չարությունը առաջին, և շրտունները նենգություն խոսել է երկրորդ։ Ուզում եք կյանք տեսնել, մեր լեզուն պետք է դատրեցնենք չարությունը, և մեր շուրտերը անիրավության խոսել են, նենգության խոսել են, որովհետև Քրիստոս Աստծո կրկիչ առաջ ասացի հափշտակության արժանի ծեբեց Աստուն հավատալ լինելը։ Սիրելիներ, այսօր մենք մեզի ինչի տեղ ենք դրել։ Գիտեք, ով որ խոնավի, Աստված նրան պիտի բարձրացնե։ Եթե մենք բարձր ենք, Աստված պիտի խոնարհեցնե մեզի։ Եթե խոնարհ ենք, Աստված պիտի բարձրացնե։ Հիմա խոնարվելն է լավ, դե բարձրանալը, մինչև մարդը չխոնարվի, չի բարձրանա, հասկանանք։ Հիսուս ասում էր Հովանը 10:30-ում, ես ու հայրը մեկ ենք, բայց ինքը ֆիզիկական մարմնի մեջ էր, բնությամբ էին նույնը, բայց քանի որ ինքը մարմնի մեջ էր, ինքը հավասար չհամարեց Աստծուն իրեն, որտեղ մարմին երակ է։ Մեծարում էր հորը ինքը, և պարտավոր էր մեծարելու, մենք էլ յուրականչուրս է, ոչ թե մեր անձին պիտի մեծարենք, հապա Քրիստոս Հիսուսին, որ իր անձը անուշահոտ պատարակ զոհ մատուցանեց իրեն հորը։ Սաղմոս 16:10 գրված է, իմ անձս գերեզմանի մեջ պիտի չթողուս, և քուսուրբիդ ապականություն տեսնել պիտի չտաս։ Փարտիրոջը, դրա համար Քրիստոսը գերեզմանի մեջ չմնաց, որովհետև իր սուրբը ապականություն պիտի չտեսներ։ Ալելույա, այսօր միակ գերեզմանն է մարդկության պատմության մեջ, որ դատարկ է մնացել, դա Քրիստոսի գերեզմանն է, մնացածը բոլորը գերեզմաններում են, որ ասվածներ են կոշվում կամ պաշտվում երկրի վրա, դրանք բոլորը գերեզմանի մեջ են, ովքեր գերեզմանի մեջ չեն, դրանք են միայն աստված, փառավորվի Աստծո անունը։ Նաև մեզի օրինակ թողեց, որպեսզի մենք իրեն շավիղներին հետևենք, և մենք բոլորս է դրա համար ենք կանչված, որպեսզի իրեն շավիղներին հետևենք։ Երրորդ, անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով։ Եսայի մարգարության 40:17 խոսքում գրված է, մարմնի մեջ եղող մարդը ամենակարողին առջև ոչնչի պես և ոչնչի սպակաս դատարկություն է համարվում։ Մարմնի մեջ եղող մարդը, դրա համար է սիրելիներ, Քրիստոս իրեն անձը ունայնացրեց, որ մեզի սովորեցնը, որ մենք պետք է մենք էլ պետք է ունայնացնենք,
Ունայնանալ բարը կնշանակե դադար գզգալ քեզի, դադարգաբանություն։ Այսինքն Դավիթ ասում է մարդը ով է, որ մարդուն զղջում ես, մարդը ճիճու է։ Եթե մարդը չզգա, որ ինքը ճիճու է, ոչնչություն է սիրելներ, նա չի կարող բարձրանալ։ Մենք պետք է մեր ինքնությունը ոչնչացնենք Աստծո խոսքով, որ Աստված մեզի բարձրացնի, փառավորվի Աստծո անունը։ Մեր անձի փառասիրությունից պետք է հրաժարվենք սիրելներ։ Ռոմայեցի 8:10 գրված է. Եթե մեկը Քրիստոսի մեջ է, մարմինը մեռած է մեղքի համար, հոգին կենդանի արդարության համար։ Եթե մեկը Քրիստոսի մեջ է, բոլոր հավատացյալներին, եթե մենք ասենք Քրիստոս քո մեջ է, ասկասի այո, Քրիստոսի մեջ է։ Սիրելիներ, դա ուղղակի մարդը չի հասկանում, որ ինքը իրեն խապում է։ Եթե ինքը Քրիստոսի մեջ է, մարմինը մեռած է մեղքի համար, դա է կոչվում Քրիստոսի մեջ լինելը, և հոգին կենդանի արտարության համար։ Սա պարզ օրինակ է, որ մենք պետք է հասկանանք։ Առաջի Հովանուհին 5:1 գրված է. Ամեն ով որ կհավատաթե Հիսուսը Քրիստոս է, Հիսուս կոչվում է Փրկիչ, Քրիստոս կոչվում է Օձյալ։ Եթե մեկը համարում է, որ Փրկիչը Օձյալ է, Աստծո մեջ ծնված է, այսինքն Աստծո կամքը դա է։ Փրկիչը լինի օձված մարդ, ուծված է փրկության համար, որպեսզի մենք մեր ուշադրությունը բևեռենք Տեր Հիսուս Քրիստոսին, ամեն։ Փառավորվի Տիրոջ անունը։ Առաջի Հովանու 3:18. Որդիներս, ոչ թե խոսքով լինի այդ ամենը, գործով և ճշմարտությունով։ Եթե մենք խոսքով ասենք, մեր անձին կխապենք։ Պողոս Առաքյալը ասում է Կորինթացիներին, 2 Կորինթացի 10:11. Եթե այնպես թո խորի մարդը, 2 Կորինթացի 10:11. Մենք ինչպես ենք խոսքով և թուղթով հերվեն, մոտեն են նույնը լինենք, ոչ թե միայն խոսք ասենք, գործով երևնա մեր Աստված պաշտությունը։ Ծառան հրամաններ չի տալիս, հրամաններ է կատարում։ Մենք ծառա ենք, մենք բոլորս Քրիստոսի ծառա ենք, ամեն։ Եթե մեկը չի ունայնացրել իրեն անձը, նա չի կարող ծառա կոչվել։ Ծառան պետք է նմանվի Քրիստոսին, որովհետև Քրիստոսը մեզի համար եղավ զոհ և պատարագ, անուշահոտ պատարագ Աստծուն, որպեսզի մեզի փրկի հիմիկվա չար աշխարհին։ Այնքան պետք է ունայնացնենք մեր անձը, սիրելիներ, որպեսզի մենք Աստծուց պատասխան ստանանք։ Աստվածին ասաց, դա եմ սիրելի որդին, որին հավանել եմ։ Որտեղ ասաց? Եվ որ Քրիստոսի վրա մգտության պահին աղավնին նստավ երկնքից, դա Սուրբ Հոգին էր, և երկնքից ձայն եկավ, դա է իմ սիրելի որդին։ Դու համոզված ես քեզի համար, որ Աստված քեզի ասի, դա է իմ սիրելի որդին։ Մենք ամոթ ենք անգամ համարում, որ Աստված այդպիսի բան ասի մեզի, սիրելիներ։ Երեմիա 6:16-ում գրված է. Ձեր ճանապարհների վրա մտածեք, ձեր ճանապարհների վրա մտածեք,
Ձեր շավիրներին նայեցեք։ Ո՞ն է բարի ճամպան։ Անոր մեջ քալեք։ Դա է Աստծո պատգամը։ Եթե մեկ իր որոշումով է շարժվում, այնտեղ Աստված պաշտությունը բացակայում է, եթե մեկը շարժվում է Աստծո որոշումով, դա է ճշմարիտը։ Եսայի մարգարության 53-րդ գլուխ 11 խոսք։ Դուք ամեկդ, որ կրակ կվարեք, ու ձեր կայծերով կշրջապատվիք, ձեր կրակի մեջ կտակնա կքալեք և տրտմությամբ կլեցվիք, կսե Տերը։ Ոչ թե կրակը պետք է լինի մերը, կրակը պետք է լինի Աստծո կողմից ուղարկվածը, սիրելիներ։ Մենք ոչ թե մեր կրակը պետք է վարենք, հապա Աստծո տրված կրակը, որ Սուրբ Օգու ձեռքով մեր սրդերի մեջ պետք է բորբոքվի, որ մենք խանդավառությամբ, ուրախությամբ Աստծուն ծառայենք, մեր հայացքը նրան ուղղելով։ Դրա համար Անգեի առաջի գլուխ 7-րդ և 8-րդ խոսքում ասում է. Ձեր ճամպաների մասին մտածեք, ձեր ճամպաների մասին մտածեք, լերը ելեք, փայտ բերեք, տուն շինեք, ես ադոր պիտի հուսամ, հաջիմ և դրանով պիտի փառավորվիմ։ Եթե մենք չենք բարձրանում Գողկոտայի սարը և Քրիստոսի չարչարանգներին աղորտակից չենք, ամեն օր չենք մեր տունը կարոցում Քրիստոսի չարչարանգներով, Աստված չի աջնա այդ սրդի մեջ բնակվելը։ Մեր սրդի մեջ ո՞րն է, երկրավորն է, թե երկնայինն է բնակվում։ Սիրելիներ, Օֆսյա մարգարեության 10:12-ում գրված է. Ձեզի արտարություն ցարեցեք և ողորմություն փնտրեցեք, քանզի Տերը որոնելու ժամանակն է։ Սիրելիներ, Երրորդ Թագավորաց 19:19-ում գրված է. Այս կարևոր հարցը առաջընթացման այս աճի կարևորությունը ես ուզում եմ այսօր բացատրել ձեզ, որ Սուրբ Օգին ինձ հասկացրել է. Եղյան Եղիսեի կողքից անցավ, վերարգում գցեց նրա վրա կամ պատմության կոչվածը, ոչ մի խոս չխոսեց, և Եղիսեն թողեց իրեն հարստությունը, եզները, իրեն աշխատավորներին, վազեց գնաց Եղիայի հետևից, ոչ մի բան չդաշկրեց նրան։ Հիմա նայեք, շատերը ուրախանում են Եղիսեի վրա, որ վազեց նրա հետևից, դա բավարար չէ դեռևս, դա միայն սկիզբն է, գիտեք ինչ գործողություններ անցավ նա, և այդ գործողությունները այստեղ տրված է յուրականչուրի սասնելու։ Հիմա ես հերթով կասեմ. 4-րդ Թագավորաց 2-րդ գլուխ, առաջի խոսք։ Եղյան ու Եղիսեն գաղգաղա գացին։ Գաղգաղա գիտեք ինչ է նշանակում։ Մեղքից գլորվելու վայր։ Եթե մարդը չվազե, առաջինը, որ Եղիսեն վազեց Եղիայի հետևից, ցանկություն պետք է ունենալ, պապակ։ Եվ որ վազեց նրա հետևից, գնաց գաղգաղա, դա կոչվում է մեղքից գլորվելու վայր, այսինքն մեղքից ազատագրման վայր, դա երկրորդ պրոցեսն է։ Գաղգաղա կոչվում է գլորում, մեղքի մարմնից գլորվել, հրաժարվել, որտեղ Հեսուն 4-րդ գլուխ 19-ն խոսքում, այնտեղ 12 քարը եպր հորդանան անցավ, 12 քար հավակեց և այնտեղ սեղան պատրաստեց և ժողովրդին ասաց, որ այլևս արդեն սրանից հետո, դուք արդեն մեղքի մարմնից գլորվեցիք։
Հավատքով լեցված մարդը իրենց ընտանիքներով հասան տեղ։ Եվ իմիջայլոց բացի Հեսուից ու քաղեբից նաև իրենց ծերունտը մտան։ Այսինքն Հեսուի և քաղեբի ծերունտը։ Մնացածը չմտան այդտեղ, այսինքն Քանանու երկիր։ Բոլոր տրտանջողները, բոլոր բողոքողները ենքան Ֆրատին անապատում 43 տարի, որ նրանք մեռան անապատի մեջ, ոսկորներն են մնաց անապատում։ Ես երկիրը անապատ է։ Մենք պետք է ենքան պատդենք, մինչև մեր ոսկորները մնան, եթե մենք անավատության մեջ ենք։ Բայց եթե մենք պայքարում ենք, պիտի մնենք ոսկե Երուսաղեմ, ինչպես Իսրայելը մտավ Քանանու երկիր։ Մենք ավելի լավ վայր ունենք մնելու, ոսկե Երուսաղեմ, փառավորվի Աստծո անունը։ Ուրեմն Հեսուի 5:9, այն ատեն Տերը Հեսուին ասավ. Այսօր Եգիպտոսի նախատինքը ձեր վրայեն վերցվեցավ, գլորվեցավ, ուստի այն օրվանից մինչև այսօր Գաղգաղա է կոչվում, գլորման վայր։ Հիմա Սավուղը, երբ որ թագավոր օձեցին, տարան Գաղգաղա էլի, նշանակում է, երբ որ Աստված նրա սիրտը փոխեց, նաև մեղքի գլորումը տեղի ունեցավ Գաղգաղայում։ Հիմա հերթականությամբ հիմա կասեմ. Չորրորդ թագավորած, երկրորդ գլուխ, երկրորդ խոսք։ Եղյան Եղիսեին ասավ. Դու Գաղգաղա մնա, այսինքն մեղքից ազատագրվել ես, դու մնա այստեղ, բայց ես պիտի շարունակեմ, ես պիտի Բետել գնամ։ Բայց Եղիսեն նրան ասաց. Տերը կենտանի է, դու է կենտանի ես, և իմ անձնել է կենտանի, քեզի պիտի չթողեմ։ Նա գնաց Բետել, այսինքն երբ որ մարդը մեղքից գլորվում է, առաջինը նույնը ասեմ, պետք է վազել Աստծոն, ինչպես Եղիսեն գնաց Եղիային 19:19-ում։ Եվ դրանից հետո գնաց Գաղգաղա, մեղքի գլորում, դրանից հետո պիտի գնաս Բետել, այսինքն հաց ուտելու, Աստծո խոսքը ուտելու։ Եվ երբ որ նրանք գնացին Բետել, Բետելի ջան, մարգարեների որդիներից մեկը մոտեցավ, ասաց. Գիտես, Տերը այսպես է որոշել, քու տիրոջդ, քու վրայիցդ պիտի վերցնե։ Ասաց. Ես գիտեմ, լուր կեցեք, ես գիտեմ ինչ եմ անում։ Սիրելիներ, այդ ժամանակ, ուրեմն չորրորդ խոսքում, Եղիա Եղիսեին ասավ. Դու Բետել նստի, հացի տեղ, հաց կերտ տեղ, Տերը ձիս երիկով գրգեց։ Եղիսեն նույնը պատասխանեց. Տերը կենտանի որ ես քեզի պիտի չթողեմ։ Ուրեմն սիրելիներ, երիկով կնշանակե հոդավետ, այսին երբ որ դու սկսում ես արդեն Աստծո խոսքը ուտել, դու արդեն սկսում ես հոդը տարածել, Աստծո հոդը տարածել։ Նա դրանով է չբավարարվեց։ Չորրորդ թագավորած 2:6, երկուսով գնացին երիկով, Եղիան հոն նստած էր, և ասաց. Ես պետք է հորդանան ասնեմ, հորդանան, դու այստեղ նստի, ես գնամ հորդանան, որտև Տերը ինձ հորդանան գրգեց։
Եղիսին հետևեց եղի այն ասաց ոչ ես քեզի չեմ տոնի Հորդանան նշանակում է մեղքից մեղքի բնությունից լի արժեք ազատագրվել բաժանում եւ ինքը վերարգուն քծեց ծայրով Հորդանանին եւ կարմիր ծովի նման ճեղքվեց եւ երկուսով Հորդանան անցան Եղիան նկատեց, որ Եղիսեն չի թողնելու նրան։ Ասաց, խնդրե ինձանից, ինչ որ ուզում ես, կուտամ քեզի։ Ասաց, ես ուզում եմ, որ քո հոգին կրկնակի գահին վրա։ Ալելույա, Փարտիրոջը, ինչ ուրախություն է։ Բայց Եղիան զարմացել էր։ Ասում է, շատ բան խնդրեցիր։ Բայց եթե տեսնես ինձ մրիգով երկինք կնալը կստանաս դու սիրելներ կրկնակի հոգին ուզես չբավարարվեց ածից չբավարարվեց հոդից կրկնակի հոգի թողին վրա գա մենք հավատացյալները շատ տեղեր մենք ինչ որ բանով բավարարում ենք բայց դրանք բավարար չեն Կտրեցեք մինչև վերջ, տիրոջը եւ պիտի գտնեք փառավորվի Աստծո անունը։ Ուրեմն սիրելներ։ Մատթեոս ավետարան 15-րդ գլուխ 13-րդ խոսքում գրված է. Լսեցեք ու միտք արեք։ Մեր բոլորիս փրկության ճանապարհը նույնն է, սիրելի քույրեր, եղբայրներ։ Մենք բոլորս պետք է լսենք եւ միտք առնենք։ Ուրեմն, ես ամփոփեմ այդ դրանք։ Առաջինը աբաշխարություն, ինչպես ես ասացի, մեղքի մարմնից գլորվել, համաները ձեզ ասել եմ, ուղղակի ես թելադրում եմ։ Հաց ուտել, հոտավետ լինել, մեռնել եւ հարություն առել Հորդանանի ջուրից ասնելը, իշխոր մենք մկրտում ենք Կողոսացից 2:12-ում է գրված։ Թաղվելով մկրտության մահով, ինչպես Քրիստոսը հորը փառքով հարություն առավ, մենք էլ կյանքի նորոգության մեջ պտտինք մեր մարմնի մնացած ժամանակը, Փառք Տիրոջը, փառավորվի Աստծո անունը։ 6-րդ Հապշտակության կարգով երկինք բարձրանալ, ինչպես Եղիան բարձրացավ։ Եվ 7-րդ մնել երկնային Երուսաղեմ, ալելույա։ Փապագենք որ մնենք, չէ՞ սիրելի քույրեր, եղբայրներ, ինչ հրաշալի է։ Հայտնության 21:1-ում գրված է. «Անոր երկինք եւ նոր երկիր կտեսնենք, որի առաջի երկինք եւ առաջի երկիր անցավ եւ տեղ չգտնվեցավ»։ Առաջի երկինք եւ առաջի երկիրը անցավ։ Մեզի սպասում է նոր երկինք, նոր երկիր, որի մեջ արտարություն է բնակվում, Փառք Տիրոջը։ Այդ արտարության վայրի համար պայքարելը շատ կարևոր եւ անդրաժեշտ է։ Եկրոդ մնացորդաս 15-րդ գլուխ 15 խոսք։ Բոլոր ուդան խոսքը լսելու երտում մրեցին։ Քանզի իրենց բոլոր սրդովը երտում մրեցին եւ իրենց բոլոր կամքովը փնդրելով զանիկա ճանճցան գդան եւ ասված Տերը ամեն կողմանե հանգստացուց զանոնք Սիրելն այդ հանգստությունը մենք է պետք է գտնենք Փառք Տիրոջը Ինչպես է Անձրևը Եսայի մարգարեն ասում 55:10-11-ում որ գալիս է երկրի վրա, դատար չի վերադառնում։ Գալիս է, որպեսզի ոռոգե պատղաբեր եւ արտասավոր ընե, ուդողին հաստա, հնձողին հունտա,
Այսպես է իմ բերանից ելած խոսքը, պարապինձի պիտի չվերադառնա, հապա ինչի համար, որ ուղարկված է, պիտի կատարե անոր կամքը, ալելույա, Փարտիրոջը սիրելներ, ես ինչ հրաշալի է սիրելներ, և հիմա, առագած 8:32, 32-36 խոսքերը, առագած 8:32-36, Հիմա ով որդիներ ինձի մտի գերեք, իմ ճանապարհները, սպահողները երջանիկ կլինեն, ինձի մտի գերեք, որովհետև նրանք ովքեր ինձի մտի կենեն, իմաստուն եղեք, ամեն օրին դրանդիկներից կով հսկեք, որտև ինձ գտնող կյանք է գտնում և տիրոջ մեջ շնորհ կստանա, բայց ինձի դեմ մեղանչողները մաղը սիրեն. Սիրելներ, պետք է մեր ուշադրությունը Քրիստոսին բևեռենք, թող Տերը փառավորվի. Երեմիա մարգարեության 29:11-12 խոսք. Ծրագիր մ ունիմ ձեզի համար, կսե Տերը, ծրագիր մ ունիմ, ոչ թե չարիքի համար, հապա բարության համար, ինձի պիտի կանչեք, պիտի երտակ, ինձի աղոտ պիտի ենեք, իմ երեսս պիտի փնտրեք, պիտի գտնեք, որովհետև ձեր բոլոր սրտորով պիտի խնդրեք, և ես ձեզի պիտի երևնամ, կսե Տերը, Փառք Տիրոջը սիրելներ, ինչ հրաշալի է Աստված ասում, որ մենք փնտրենք ամբողջ սրտով, Եվ որ ամբողջ սրտով փնտրենք Տիրոջ երեսը, սա է մեր յուրաքանչյուրիս պանդուխտի առաջընթացը, որ մենք փնտրենք կատարյալ սրտով Տիրոջը. Մենք չբավարարվենք մեր ունեցածից, թե ինչ ուր ենք ասել, մենք անդադար փնտրենք սիրելներ, չկա մեկը, որ կերած կշտացած լինի երկրի վրա, իշքան է գուզե մենք կերած կշտացած լինենք. Աստված ասում է Երանի նրանք, ովքեր անոտի ու ծառավ են արդարության համար, այդ ծառավը երբևից է, մարդը միշտ կարող է ծառավը զգալ, բայց երբևից է չագենալ, հագենալ, այսինքն մարդը հագենում է, բայց արդեն իսկ մարդն որ ջուրը խմում է, էլ արդեն տեղ չկա, նա բավարարվում է, բայց Աստծո խոսքը չկա այդ բավարարվածությունը, որ մենք բավարարվենք էլ չխմենք. Խմող մարդը սիրելներ, իրեն փապակը սկսում է շատանալ Տիրոջ խոսքի վրա. Անոտի ու ծառավ է արտարության համար, նա փնտրում է արտարությունը, փառավորվի Տիրոջ անունը. Սամուս 25:8, Տերը բարի է, ուղիղ է, անոր համար, մեղավորներին կսովորեցնե իր ճամպան, դատաստանի մեջ պիտի առաջնորդի հեզերին ու իր ճամպան պիտի սովորեցնե նրանց, Փառք Տիրոջը, ինչ հրաշալի Տեր ունենք. Սաղմոս 103:8, բարեկոտ և ողորմած է Տերը, երկայնամիտ և առատ ողորմությունով լի, ինչ հրաշալի Տեր ունենք սիրելիներ. Խնդրում եմ բոլորիցդ, բոլոր հոգիներ, նրանք ովքեր աստվածպաշտության մեջ են, որոշակի տեղեկություններ ունեն, կամ պայքարում են սրբության, բոլորիս է վերաբերվում է, և անգամ նրանք ովքեր չունեն առաջնորդներ, բայց կարդացել են ավետարան, նրանք շատ ինֆորմացիա չեն պարունակում իրենց մեջ, փրկության համար, դիմեք, և եղբայրները, ձեր հարևան հավատացյալները ձեզի ուղղություն կցուցաբերեն, եթե նրանք էլ չեն կարող ձեզի բավարարել, եկեղեցիների մեջ կան ավակներ, ծառայողներ, որ կարող են ձեզի ցուցումներ տալ,
Սիրելիներ, միայն մի նստեք այդ վիճակով, Քրիստոսի կարուստը շատ է մոտեցե, պատրաստվեք մեր Տեր Իսուս Քրիստոսին դիմավորելու։ Ամոսյան Մարգարոյան 4:12. Տեր Աստծոն պատրաստվի դիմավորելու, ով Իսրայել, փառավորեք նրա անունը, սքանչելի է նա, հզոր է, նա մեր Տերն է, մեր փրկիչն է, մեր արարիչն է, թող նրա անունը փառավորվի, այսօր և միշտ, Հավիտյանս Հավիտենից, ամեն։